Ոստիկանությունը շարունակում է ապահովել նոր կորոնավիրուսի հնարավոր տարածումը կանխելու նպատակով պարետի որոշման կատարումը։ Հիշեցնենք, որ մայիսի 18-ից հանրապետության ողջ տարածքում վերսկսվեց կանոնավոր ուղևորափոխադրում իրականացնող հասարակական տրանսպորտի գործունեությունը։ Պարետի որոշման համաձայն միկրոավտոբուսներով եւ ավտոբուսներով կարելի է տեղափոխել միայն նստելու համար հատկացված տեղերին համապատասխան թվով ուղևորներ, ընդ որում արգելվում է հավելյալ ինքնաշեն նստելատեղերի ավելացումը։ Ուղևորափոխադրող բոլոր տրանսպորտ Սպորտային միջոցների մուտքերի մոտ պարտադիր պետք է տեղադրված լինեն ալկոհոլային հիմքով ձեռքերի ախտահանիչներ։ Ուղևորներն ու վարորդը պարտադիր պետք է կրեն պաշտպանիչ միջոցներ։ Մայիսի 18-ից մայիսի 24-ը ներառյալ ոստիկանության ծառայողները ավտոբուսներում եւ միկրոավտոբուսներում հայտնաբերել են հիշյալ կանոնների խախտման 53 դեպք։ Ուղևորներն իջեցվել են հասարակական տրանսպորտի միջոցներից եւ դրանք տեղափոխվել են ոստիկանության տարածքային բաժիններ։ Պարետի որոշման համաձայն արգելվում է տաքսի ծառայություն մատուցող տրանսպորտային միջոցներում ուղևորի վարորդի կողքին նստելը, բացի այդ տաքսու վարորդներն ու ուղևորները եւս պարտադիր պետք է կրեն դիմակներ ու ձեռնոցներ։ Ճանապարհային ոստիկաններն այս ուղությամբ հանրապետության ողջ տարածքում իրականացնում են շուրջօրյա հսկողություն։ Մայիսի 18-ից մինչև մայիսի 24-ը ներառյալ հայտնաբերվել է 242 տաքսի ավտոմեքենա, որոնց վարորդները խախտել են հիշյալ պահանջները։ Խախտումների փաստերով կազմվել են համապատասխան արձանագրություններ։ Տրանսպորտային միջոցով երթևեկելուց չեք լինում դիմացի հատվածում, լինում եք հետևը նստած։ Չի թույլատրում դիմացի հատվածում երթևեկել։ Պարետի որոշման համաձայն բացօթյա վայրերում գտնվող քաղաքացիների մոտ դիմակների առկայությունը պարտադիր է, պարտադիր է նաև միմյանց միջև սոցիալական հեռավորության պահպանումը։ Մայիսի 18-ից մայիսի 24-ը ներառյալ հայտնաբերվել է 145 անձ, որոնք դիմակ չեն ունեցել։ Այս փաստերով ևս կազմվել են համապատասխան արձանագրություններ։ Ոստիկանության արտակարգ ռեժիմով ծառայությունը շարունակվում է, հարգելի քաղաքացիներ, խստորեն պահպանեք անվտանգության կանոնները, դա բխում է բոլորիս շահերից։ Ոստիկանության Դիլիջանի բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ սկսած 2016 թվականից Դիլիջանի մանկական երաժշտական դպրոցի տնօրինությունը դպրոցի տեխնիկական ապարատում հրամանագրել է աշխատակիցներ, որոնք փաստացի աշխատանքի չեն ներկայացել, սակայն նրանց անվամբ դուրս են գրվել աշխատավարձեր եւ յուրացվել։ Նյութերի նախապատրաստման ընթացքում պարզվել է, որ Վանաձորի 65-ամյա մի բնակիչ, որը միաժամանակ աշխատում է Վանաձորի Շարատալյանի անվան երաժշտական դպրոցում եւ կամերային նվագախմբում, 2015 թվականի սեպտեմբերից մեկ դրույքով հրամանագրվել է նաև Դիլիջանի մանկական երաժշտական դպրոցում։ Սակայն այս պահին քննության հայտնի տվյալներով ըստ աշխատանքային պայմանագրի ամեն օր ժամը 9-ից մինչև 18-ը աշխատանքի չի ներկայացել, բայց նրա աշխատաժամանակի հաշվարկի տեղեկագրում բացակայությունները նշելու փոխարեն գրառումներ են կատարվել ներկա լինելու վերաբերյալ, և 2015 թվականի սեպտեմբերի 1-ից մինչև 2020 թվականի ապրիլ ամիսը վճարվել է մոտ 4 միլիոն դրամ։ Առերևույթ հանցագործության դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, ձեռնարկվում են միջոցառումներ, կատարվածի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Բնապահպանական ոլորտի օրենախախտումներ հայտնաբերելու, ինչպես եւ կանխարգելելու նպատակով ոստիկանության Թումանյանի բաժնի ծառայողները հաճախ են ստուգայցեր կատարում բաժնի սպասարկման տարածքի անտառներ։ Հերթական ստուգայցի ժամանակ Թումանյանի ոստիկանները Դսեղ գյուղի անտառում անտառահատներին բռնեցին, այսպես ասած, գործի վրա։ Դեբետ գյուղի 48-ամյա բնակիչն արդեն հաստաբուն 4 ծառեր հատել ու հայտնի չէ, թե որքան կհատեր, եթե ոստիկանության ծառայողները վրա չհասնեին։ Հատված ծառերը հանձնվել է Դսեղի անտարտնտեսության, իսկ տղամարդիկ բենզասղոսներով ու բեռնատարով հանդերձ տեղափոխվել են ոստիկանության Թումանյանի բաժին։ Նույն միջոցառման շրջանակներում Թումանյանի ոստիկանները ապօրինի ծառահատման եւս մեկ դեպք են բացահայտել։ Նրանք հայտնաբերել են Նիվա Մակնիշի ավտոմեքենա, որը բեռնված էր փայտանյութով։ Ալավերդի քաղաքի բնակիչ 33-ամյա վարորդը, որը Իզայի անտարտնտեսության անտառապահներից է, բերրի օրինականությունը հավաստող փաստաթուղթ չի ներկայացրել։ Մեքենան տեղափոխվել է բաժնի հատուկ պահպանվող տարածք, նշանակվել են մասնագիտական ստուգումներ, հանգամանքները պարզվում են։
Մայիսի 20-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնում գրպանահատության վերաբերյալ ահազանգ էր ստացվել։ Ոստիկանություն զանգած կինը հայտնում էր, որ ժամը 14:20-ին Մաշտոցի Պողոտայի և Խորենացու փողոցի խաչմերուկում նկատել է, որ պայուսակի գրպանից գողացել են բջջային հեռախոսը։ Անմիջապես քաղաքացուն են մոտեցել ոստիկանության օպերատիվ խմբի ծառայողներ։ Շուտով ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի 6-րդ բաժանմունքի ծառայողները պարզել են, որ գողությունը հնարավոր է կատարած լինի 31-ամյա տղամարդ։ Նա Մաշտոցի Պողոտայում հայտնաբերվել, կասկածանքով բերման է ենթարկվել ոստիկանության կենտրոնական բաժին և բացատրություն տվել։ Դեպքի հանգամանքները պարզվում են, նախապատրաստվում են նյութեր։ Մայիսի 21-ին ժամը 23-ի սահմաններում բժշկական կենտրոնից ոստիկանության հրազդանի բաժնում հաղորդում էր ստացվել, որ Որովայնի կտրած ծակած վերքով բուժօգնությանը դիմել հրազդան քաղաքի կենտրոն թաղամասի 27-ամյա մի բնակիչ։ Իրավապահները մեկնել էին հիվանդանոց արձանագրել, որտեղից և ինչ ախտորոշմամբ է քաղաքացին բժշկական կենտրոն տեղափոխվել։ Զրուցել էին նրա հետ, սակայն վնասվածք ստացողը թաքցրել էր դեպքի իրական հանգամանքները, հայտնելով, թե վնասվածքը ստացել է շենքի բակում ընկնելու հետևանքով, բայց հետագա միջոցառումներով ոստիկաններն այլ բան պարզեցին։ Արագ և օպերատիվ աշխատանքի արդյունքում հրազդանի քրեական հետախույզները տեղեկություններ ստացան, որ նույն օրը ժամը 22:30-ի սահմաններում հրազդան քաղաքի Վանատուր թաղամասի տներից մեկի մոտ կենցաղային հարցերի շուրջ ծակած վիճաբանության ժամանակ տուժողին դանակահարել էր նույն թաղամասի 36-ամյա մի բնակիչ։ Ժամը 23:40-ին կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության հրազդանի բաժին ու տվեց խոստովանական բացատրություն։ Դանակը հայտնաբերվել և արգրավել է, նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Բարև ձեզ, օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի համաձայն մայիսի 22-ից 25-ը ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 138 դեպք, որից մարմնական վնասվածք հասցնելու և անձնական ունեցվածքի գողության մեկական դեպքը նախկինում կատարված։ Անցած 3 օրերի ընթացքում գրանցվել է մարմնական վնասվածք հասցնելու 35, անձնական ունեցվածքի գողության 21, հարդախության 11, ընտանեկան բռնության 10, պաշտոնեական լիազորությունների չարաշահման 9, թմրամիջոցի հայտնաբերման 6, պետական հասարակական ունեցվածքի գողության, ծեծի և սպանության սպառնալիքի 4-ական դեպք։ Արձանագրվել է բնակարանային գողության, յուրացման կամ վատնման, գույքի դիտավորությամբ ոչնչացման ու իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնության 3-ական, անձի առևանգման, զենք զինամթերքի արգրավման, համակարգչային հանցագործության, ապուրինի ծառահատման և կաշառակերության 2-ական դեպք։ Նաև կողոպուտի, ահաբեկչության, խուլիգանության, որսագողության, պաշտոնեական կեղծիքի կամ անփութության, լրագրողի մասնագիտական օրինական գործունեությանը խոչընդոտելու, ծնողի կամ այլ մերձավոր ազգականի և երեխայի միջև տեսակցության իրականացմանը խոչընդոտելու, 16 տարին չլրացած անձի հետ սեռական հարաբերություն ունենալու, բնակարանի անձեռնմխելիությունը խախտելու և սպանության ու գույքը ոչնչացնելու սպառնալիքի 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 3-ան հետ կորած 8 հետախուզվող, կամավոր ներկայացել է 5-ը։ Գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 7 դեպք։ Արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 29 պատահար, ինչի հետևանքով 3 մարդ զոհվել է, 39 ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հարգելի քաղաքացիներ, տեղեկացնենք, որ մարդկային կուտակումներ առաջացնող հերթերից խուսափելու և դրանով պայմանավորված վարակի տարածումը կանխելու նպատակով ճանապարհային ոստիկանության հաշվառման քննական ստորաբաժանումներում վարորդական իրավունքի վկայական ստանալու քննություններն իրականացվում են միայն նախնական գրանցմամբ։ Քննություններին մասնակցելու համար նախորոք պայմանավորվածություն ձեռք բերելու նպատակով անհրաժեշտ է eRequest.am համակարգի միջոցով կամ infoshunik@roadpolis.am էլեկտրոնային փոստով տրամադրել կոնտակտային տվյալներ։ Ոստիկանության Արմավիրի բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ Արմավիր քաղաքի Սայաթ Նովայի փողոցի 43-ամյա մի բնակիչ վարչական տարածքում բնակարանային գողություն է արել։ Ձերկբերված տեղեկությունների իսկությունը ստուգելուց հետո մայիսի 12-ին ոստիկանության Արմավիրի մարզային վարչության ծառայողների հետ համատեղ միջոցառումներով կասկածվողը բերման ենթարկվեց բաժին։ Պարզվել է, որ նա մայիսի 9-ին օգտվելով Սայաթ Նովայի փողոցի բնակարաններից մեկի դուռը բաց լինելու հանգամանքից ննջասենյակից գողացել է տանտիրուհու պայուսակը, որի մեջ փող և փաստաթղթեր են եղել։ Տուժողից ընդունվել է հաղորդում, կասկածվողը տվել է խոստովանական բացատրություն, հանգամանքները քննությամբ պարզվում են։
Մայիսի 19-ին ոստիկանության Ախորյանի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Գյումրիի 27-ամյա մի բնակիչ իր տնակում եւ օժանդակ կառույցներում ապօրինի պահում է զենք եւ թմրանյութ։ Մայիսի 21-ին ժամը 11:30-ի սահմաններում խուզարկությամբ նշված տնակի կտուրից հայտնաբերվեցին 11 փաթեթ, դեղնականաչավուն կանեփանման զանգված 41 կաթուցիչ ու կրփազենք։ Հայտնաբերվածներն արգրավվել են, նշանակվել են դատաքիմիական եւ քրեագիտական փորձակնություններ, դեպքի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Մայիսի 22-ին ոստիկանության Դիլիջանի բաժնի ծառայողները Դիլիջանի ոլորանների անշարժ պակետում ստուգել են 23-ամյա մի երիտասարդի փայտանյութով բեռնված գազ մակնիշի մեքենան։ Վարելափայտը քողարկված էր երկաթե ջարդոնով։ Դիլիջանի Կալինինի փողոցի բնակիչ երիտասարդը փայտանյութի օրինականությունը վկայող որևէ փաստաթուղթ չի ներկայացրել, հայտնել է, որ վարելափայտը ձեռք է բերել նախորդ տարվա նոյեմբեր ամսին Դիլիջանի ազգային պարկի տարածքից։ Մեքենան ապօրինի բեռով հանդերձ տեղափոխվել է բաժնի հատուկ պահ պահպանվող տարածք, հանգամանքները պարզվում են, դեպքի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Մայիսի 20-ին ոստիկանության Սպիտակի բաժնի ծառայողները Սպիտակի Երևանյան փողոցում ստուգման նպատակով կանգնեցրել են Մարտ գյուղի 32-ամյա բնակչի Ford Transit-ը։ Իրավապահները մեքենայում հայտնաբերել են 3 խորանարդ մետր փայտանյութ, ինչի օրինականության վերաբերյալ վարորդը որևէ փաստաթուղթ չի ներկայացրել։ Նա հայտնել է, որ փայտանյութը ձեռք է բերել Վանաձորում։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են, նշանակվել է մասնագիտական ստուգում։ Ծանոցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մայիսի 22-ին ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության բաժնի առաջին սպայական գումարտակի և ուղեկցող հատուկ վաշտի ծառայողները հերթական ուժեղացված ծառայություն իրականացրին մայրաքաղաքում։ Տարբեր խախտումների համար ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք տեղափոխվեց 23 տրանսպորտային միջոց։ Ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվեցին նաև 4 մեքենա, որոնց առջևի հողմապակիները թույլատրելիից մուք էին։ 8 տրանսպորտային միջոցի խլացուցիչները վերասարքավորված էին բարձր ձայնով երթևեկելու համար։ 5-ի վարորդները երթևեկում էին առանց ապա պայմանագրի, 2 մեքենայի համարանիշերը փոխարինված էին, մեկն էլ գտնվում էր հետախուզման մեջ։ Ճանապարհային ոստիկանները հայտնաբերեցին նաև 3 մոտոցիկլետ, որոնց համարանիշերը անընթերնելի էին։ Հարգելի վարորդներ, պահպանեք ճանապարհային երթևեկության կանոնները։ Ճանապարհային ոստիկանության ուժեղացված ծառայությունները պարբերական են։